Panosanosyan, եթե դելիմիտացիան ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, կարող է սկսվել Տավուշի մարզից, այդ դեպքում ինչ է նշանակում, որ այն գյուղերը, 4 գյուղերի մասին է խոսքը, որ Ադրբեջանը պահանջում է, հանձնում ենք։ Հարգելի գործընկերներ, 3 բավական երկար, երևի մոտ 4 ժամ այս հարցերին բավական մանրամասն վարչապետը պատասխանել է, նշելով բոլոր, այսպես ասած, այն հարցերը կամ խնդիրները կամ սկզբունքները, որոնցով տարվում է աշխատանքը, կարծում եմ մանրամասն ամեն ինչ ասված է։ Հստակ չկա այդ հարցի պատասխանը, եթե դելիմիտացիան սկսվի Տավուշից, ինչ են լինելու այս խնդրահարույց գյուղերի վիճակը, որի մասին Ադրբեջանը ավելի վաղ խոսում էր։ Դելիմիտացիա մարկացիա երևույթը նրա համար է, որպեսզի հստակ ընդգծվի այն սահմանագիծը, որից այս կողմ Հայաստան է, որից այն կողմ Ադրբեջան։ Հիմա Տավուշում, որից այս կողմ է Ադրբեջան, որից այս կողմ է Հայաստան։ Կա որոշակի սահմանագիծ, բայց սահմանազատման հանձնաժողովները պետք է աշխատեն հասկանան, որ քարտեզով են աշխատում, այսինքն այն իրավական հիմքը, որով այդ գիծը հստակ կգծվի։ Իրավական հիմքը որն է այս 4 անկլավների մասով։ Տեսեք, պետք է երկու կողմի համար ընդունել ինչ-որ քարտեզ վերցնել, իրավական քարտեզ, որն էլ կհանդիսանա այդ գործընթացի համար հիմք։ Այդ քարտեզով կլինի և կաբինետային աշխատանք, և դաշտային աշխատանք, կլինի սահմանազատման, սահմանագծման գործընթաց։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ ենթակառուցվածքները պետք է վերակառուցենք, որ մեր ճանապարհով անցնի։ Ինչ է սա նշանակում, ինչպես պետք է այդ ենթակառուցվածքները վերափոխվեն։ Այդ հատվածներում կան տեղեր, որտեղ մեր ճանապարհներ կամ այլ ենթակառուցվածքներ սահմանագծին բավական մոտ են, որոշ տեղերում գուցե պարզվի նաև հատում են սահմանի որոշ հատվածներ, նկատում եմ, երբ որ սահմանագծման, սահմանազատման այդ գծերը կանցկացվեն։ Դա ենթադրում է, որ որոշ տարածքներում միգուցե վերակառուցելու հարց առաջ։ Որ տարածքներն է, որ ասում եք, օրինակ Վերին Ոսկեպարի մասին է խոսքը, թե կան նաև այլ տարածքներ։ Այսօրվա գործող ճանապարհի որոշ հատվածների մասին է խոսքը։ Ասում եմ, պետք է հանձնաժողովները աշխատեն, քարտեզով հստակեցնեն, նախնական որոշակի հատվածներում կա այդպիսի խնդիր, պետք է հստակեցվի, որը ենթադրում, որ վերակառուցման աշխատանք պետք է։ Ըստ մեր վարչատարածքային բաժանման, այդ գյուղերը մեզ են պատկանում, մեր վարչատարածքային բաժանման մեջ են, թե ոչ։ Ադրբեջանի։ Ասում եմ, 4 ժամ շատ մանրամասը ամեն ինչ խոսվել է, ամեն ինչ լսել եք։ Տարածքային կառավարման նախարար։ Շատ լավ, տարածքային կառավարումից հարց տվեք, պատասխանեմ։ Դա ձեր տարածքն է, բոլորիս տարածքն է։ Այո, եւ բոլորի տարածքն է, բայց ձեր համակարգը Հայաստանի 29.8000-ի մասին չէ խոսքը։ Ինչի մասին է խոսքը։ Ասում եմ, Հայաստանի 29.8000-ի մասին չէ խոսքը։ Պարոն նախարար, երբ որ ենթակառուցվածքների մասին էր վարչապետը խոսում, դա միայն ճանապարհի մասին էր խոսում, դեպի Վրաստան եւ Ռուսաստան տանող միջպետական ճանապարհի, թե նաեւ գազատարի։ Ընդհանուր աշխատանք պետք է արվի, որից կպարզվի միայն ճանապարհը, միայն գազաթարը, թե կարող է այլ ինչ-որ ենթակառուցվածք վերաբերել։ Այդ աշխատանքները սկսված են արդեն։ Ոչ։ Երբ կսկսեն արդեն տարածքում։ Կտեսնենք, աշխատում ենք, գործընկերները կասեն մեզ, մեր պարագայում ենթադրում են շինարական որոշակի աշխատանք, հստակեցումներ կլինեն, մենք այդ աշխատանքները կանենք։ Ժամկետներ կան, ինչ ժամկետներ դրանք կլինեն։ Դեռ չկա։ Պարոն նախարար, երբ վարչապետը խոսում է ենթակառուցվածքների վերակառուցման, հա, մասին, դա նշանակում է, որ արդեն որոշում կա այդ 4 տարածքները կամ գյուղերը Ադրբեջանին տալու վերաբերյալ։ Դուք ինչ եք հասկացել վարչապետի երեկվա հայտարարությունից։ Ասում եմ, շատ մանրամասը ասուլիս էլ, բոլորը լսել է, կարծում եմ բոլորը հասկացել են, կան ինչ շատ պարզ ասվեց, կան սահմանազատման հանձնաժողովներ, որոնք ինչ-որ քարտեզ կվերցնեն որպես իրավական հիմք, այդ քարտեզով կաշխատեն, սահմանագիծը կդնեն, որից այս կողմ և այն կողմ կպարզվի, որն է Հայաստանը, որն է Ադրբեջանը, եթե կան ենթակառուցվածքներ, որոնք հատվում են, որոնք վերջը լեռնային բարձրելիեֆեր են այնտեղ եւ այլն, այդ ենթակառուցվածքները կվերակառուցեն։ Եթե աշխատանքները ավարտված չեն, հանձնաժողովները քարտեզները դրա հիմքում դրվելիք դեռ չեն հստակեցրել, վարչապետը ինչու է շտապում ասել, որ այդ 4 գյուղերը Հայաստանի տարածքում չեն։
ինչքան էլ աշխատանքները ավարտված չեն, բայց կան աշխատանքներ, այսինքն ինչ որ աշխատանքներ են արել, կան որոշակի քարտեզներ, որոնցում ինչ որ բան է երևում։ Ինչ քարտեզների մասին է խոսքը։ Ես չեմ կարող ասել, այդ հանձնաժողովի անդամ չեմ։ Պարոն նախարար, այդ երբ որ Ժողովուրդ ջան դուք սովորեք հարց տալ այն մարդուն, ով այդ հարցի պատասխանատունը, ավելի մարամասը պատասխանել կստանա։ Իսկ այդ դեպքում ինչու նույն հետևողականությամբ երեք վարչապետը չխոսեց այն 31 գյուղերի մասին, որոնք ոչ անկլավային գյուղեր են, Հայաստանը կապվում է… Ձեր գործընկերները ինչի մասին հարցրել են, այդ մասին վարչապետը պատասխանել։ Դրա մասին հարց եղավ, ես չեմ կարող հարց տվողների հարցերը տալ։ Ով ինչ հարցրել է, իր հարցի պատասխանը կարծես։ Հայաստանը, ես իմ հարցը կլսեք ոչ էլ, Հայաստանը շարունակում է պահանջել 31 գյուղերը Ադրբեջանից։ Իհարկե, խոսքը նրա մասն է, որ սահմանագծման, սահմանազատման հանձնաժողովները ինչ որ մի հատվածից կսկսեն ու ամբողջ սահմանի երկայնքով կաշխատեն։ Ադրբեջանը պատրաստ չէ այդ 31 գյուղերը վերադարձնել Հայաստանին, նա միակողմանի պահանջ է ներկայացնում, թե 4-ի, թե գիտեք, նաև 8-ի մասին պահանջ։ Դրանք 31 գյուղեր չեն, դրանք 31 գյուղերի ինչ որ տարածքներ են։ Հա, տարածքներ են, այո, ոչ անկլավային տարածքներ են։ Դրանք շատ տարբեր բաներ են։ Մի րոպե, Հայաստանը շարունակում է պնդել, եւ հնարավոր է, օրինակ, այդ 4 տարածքները, որոնք ըստ վարչապետի Հայաստանի տարածքում չեն, Ադրբեջանի պահանջած, ոչ մի բանի դիմաց դրվի, թե Հայաստանը պահանջում է, որ 31-ի դիմաց դրվի այդ տարածքում։ Դա ոչ մի բան չի, դա գործընթացի մի մասը։ Չէ, 31-ի դիմաց։ Սահմանագծման, սահմանազատման, հանձնաժողովների աշխատանքի մի մաս կարող է դա հանդիսանալ։ Այսինքն քննարկվում է փոխանակման հարց անկլավ։ Ժողովուրդ ջան, ես ձեզ նորից խնդրեցի այնպիսի հարց տաք, որին ես մասնակցում եմ, որին տեղյակ եմ, որին կարող եմ պատասխանել։ Իմ հարցին կպատասխանեք, Հայաստանը շարունակում է պահանջել այդ 5 րոպեն վաղուց լրացավ, խնդրում եմ գնամ ես 3-ին հանդես։ Պահանջում է, շարունակում է պահանջել 4-ը 31-ի դիմաց։ Դուք հարցրեցիք, ես պատասխանեցի։ Պարոն Վերջին հարցը խնդրում եմ։ Փաշինյանը երեք ասաց, որ այդ գյուղերով անցնող ճանապարհները ենթակառուցվածները հնարավոր է։ Երկու անգամ պատասխանել եմ, խնդրում եմ, կարծում եմ օպերատորները ֆիքսել են պատասխանը, վերցրեք նյութը։ Ամեն դեպքում, այս պահին Ժողովուրդ ջան, նույն հարցը երեք անգամ չեմ կարող։ Դե, ասում եմ պատասխանել եմ օպերատորների մոտ կլինի, խնդրում եմ վերցրեք նայեք։ Գյուղացիներն ասում են, այլ ընտրանկային ճանապարհներ են կառուցում, կառուցում եք դա։ Դուք գնացել տեսել եք։ Գյուղացիները փոխանցում են, որ այնտեղ որոշակի տրակտորներ հիմա այդպիսի բան չկա։